Ողջույն Factor TV-ի հյուրը պատմաբան հրապարակախոս մարտական եղբայրություն կազմակերպության անդամ Հրանտ Տեր Աբրամյանն է բարձես։ Աբրամյան, ներքին գործերի նախարարության ոստիկանություն փաստորեն բերմայի ենթարկեց ձեր գործընկերներին, թիմակիցներին, բոլորը հիմա ազատության մեջ, այո, ազատության մեջ։ Շատ լավ, ինչով էր պայմանավորված ձեր գործընկերների մարտական եղբայրության անդամների այդ համառությունը, ամեն դեպքում գնալ ոսկե պար, դուք պատմել եք նաև ոստիկանության պետի տեղակալ Վարդան Վարդանյանի հետ ձեր զրույցի մանրամասները, որ ըստ էության դա կապված էր նաև ադրբեջանական լրատվամիջոցներում այն հաղորդումների հետ, թե ավտակիցները գնում, հա, այդպիսի բան են ձեզ ասել, այսինքն միգուցե նրանք փորձում են կանխել ադրբեջանի ռազմական այսպես սադրանքը։ Չէ, ադրբեջանի ռազմական սադրանքի մասով ես բացառում եմ կանրադառնամ, ուրեմն հարցի սկզբից սկսեմ, երբ որ ասում եք համառություն, դա ինքնանպատակ համառություն չէ, հետևողականություն է, որովհետև մենք 1 տարի այդ տարածաշրջանում գործ ենք անում, գիտեք երևի, գաստրոլոր չենք ընդեղ, ասենք նոր չենք իմացել այդ տեղանքի մասին, այդ թեմայի մասին, ինչ որ արել ենք տեղի ինքնակառավարման մարմինների հետ, համագործակցաբար հուշագիր ունենք ստորագրած եւ այլն եւ այլն։ Այսինքն, մենք որոշակի պարտականություններ ենք վերցել այդ մարդկանց առաջ, մեր մարտական պարապմունքներն ենք այդտեղ իրականացրել եւ բնականաբար այդ պարտավորությունները մենք պետք է առաջ տանենք, քանի որ խոչընդոտներ առաջ եկան, այստեղից էլ այս թեման բարձրացավ։ Մենք ինչ որ արել ենք, ոչ PR ենք արել դրա շուրջ, գիտեք, ոչ էլ առանձնապես մարդ է իմացել, թե գործն է եղել նպատակը։ Հիմա ակցիա 4 գյուղերի թեմայով։ Չէ, ոչ մի ակցիա չկա։ Մեր խնդիրներ են մարտական պարապմունքները, որ մենք այդտեղ իրականացնում ենք, որ դրանք շարունակվեն իրականանալ, որովհետև տեղի բնակչությունը բնականաբար անկախ բոլոր զարգացումներից ինքնապաշտպանվելու իր հմտությունները, այդ հմտությունները բարձրացնելու, բոլորս հասկանում ենք, որ ունի այդ խնդիրը եւ շատ կարեւոր է դա։ Մենք, քանի որ սկսեցին դա խոչընդոտել, որոշեցինք այսպես ավելի մեծ խմբով այդտեղ գնալ, որպեսզի տեղում էլ մարդիկ տեսնեն, հասկանան, որ իրանք միայնակ չեն։ Եվ ինչը որ վերաբերվում է ուրեմն ոստիկանության կողմից խոչընդոտելու, հա, իրանք դա, տեսեք, ինչու նաև մենք գնացինք, որովհետև օրինական որևէ հիմնավորում չբերվեց, շատ տարբեր հիմնավորումներ բերվեցին, մեկը մյուսից բացարձակ տարբեր, որոնցից որևէ մեկը իրավական որևէ հիմք չուներ, մենք քաղաքական հիմնավորումներ փորձեցին բերել, որը նույնպես անհամոզիչ էր, որովհետև կներեք, ասենք, քաղաքական հիմնավորումների մասին իմ հետ համենայն դեպս այնպես չի, որ ամբողջ հարգանքով հանդերձ, ասենք, չգիտեմ, ոստիկանության ներկայացուցիչները պետք է որ խոսեն բացատրեն, բնականաբար մենք ունենք մեր քաղաքական վերլուծությունները եւ մեզ համոզելու համար քաղաքական իմաստով լուրջ փաստեր են պետք, հիմնավորումներ են պետք, որոնք չբերվեցին այդ խոսակցությունները, որ ադրբեջանական մամուլում ինչ որ եւ այլն, ուրեմն մենք ունենք մարտական եղբայրության մեջ ամենօրյա ռեժիմով գործող վերլուծական խումբ, որի հենց առաջի ուրեմն ֆունկցիան ադրբեջանական քարոշչության ամենօրյա հետևելն է, շաբաթը 1 եւ ամիսը 1 տեղեկանքներ են դրա հիման վրա պատրաստում, այդ տեղեկանքները կարդում եմ ես, մեր քաղաքական խմբի անդամները, որոշ բաներ նաև հարաբերակելու ենք մոտակա ժամանակ, այսինքն մենք ամենօրյա ռեժիմով ենք հետևում, այսինքն ահաբեկչության, այդտեղ եղել են որոշ հարաբերակումներ, ոչ, եւ ընդհանրապես, երբ որ մենք եթե հարցի քաղաքական կողմի մասին խոսենք, ես էլի ներկայացրել եմ, ուրեմն տեսեք, այսպես թե այնպես մեր վերլուծությունը եւ մեր մշտական տեսակետը նաեւ, որ այսպես թե այնպես Ադրբեջան, այո, մի օր սկսվելու է ռազմական գործողություններ Հայաստանի դեմ այս կամ այն պատրվակով, եւ ոչ միայն Ադրբեջան, այստեղ Ռուսաստանը, Ադրբեջան դաշինքը միասնաբար են գործում, եւ ինչու են սկսելու, որովհետեւ այն նպատակները, որոնք իրենք դրել են ի սկզբանե, չեն հասել դեռ ավարտի, այդտեղ մեծ բան կա, այստեղ մենակ ոսկեպարի հարց չի բոլորս էլ հասկանում, Սյունիքի հարց կա, ընդհանրապես Հայաստանի անկախության կարգավիճակի հարց, սկսա այն նպատակը։ Հիմա ինչին են իրենք սպասում, հաստատ իրենք չեն սպասում մարտական եղբայրության կամ չգիտեմ որով մեկի, այսի մանավանդ էլ եմ ասում, եթե չլինեն այդ խոչընդոտները, մեր այցերի մասին ոչ ոք ընդհանրապես չէր իմանա, եւ այսօր ադրբեջանական մամուլը արդեն որ այս դեպքերից հետո սկսել է մեր անունը տալ առաջի անգամ փաստորեն, ինչեւ այդ գրում են ինչ որ ոմա եւ այլն եւ այլն, դա շնորհիվ նրա է, որ այստեղ այդ աղմուկը բարձրացրեցին եւ իրենք ընդհանրապես իմացան մեր գոյության մասին եւ մեր գործունեության մասին այնտեղ։ Հիմա վերադառնալով այս բանին, ասեմ, ինչու՞ իրենք պատերազմը սկսելու համար, ոչ միայն եմ ասում Տավուշի ուղությամբ,
Հայաստանի դեմ ընդհանրապես, սպասում են հարմար միջազգային իրավիճակի, միջազգային իրավիճակն է թիվ 1, այսինքն մենք չէ թիվ 1 խնդիրը, եւ այդ միջազգային հարմար իրավիճակը հավանաբար, ու տարբեր իրավիճակներ կարող ունենալ, հավանաբար օրինակի համար մեկը կարող է լինել Ամերիկայում սպասվելի կտրությունները, ինչպես 2020 թվականին, այսինքն այստեղ այնքան մեծ գործոններ են, որ գալ ասել, գիտեք ինչ, եթե չգիտեմ հրանտն ու ավետիստ ու մասիսը գնան ոսկե պարկը կսկսի, պետք չի։ Հիմա մենք նաև ես ասեմ, փորձել ենք կոմպրոմիսային տարբերակներ բանանել, որովհետև մենք էլ մեր պետության դեմ չենք բնականաբար, երբ որ օրինականը չբերեցին, մենք ասենք ոչինչ, մենք հասկանում ենք, որ կարող է լինել նաև այլ նկատառումներ զուտ իրավական դաշտից դուրս։ Եվ առաջարկեցին կոմպրոմիսային տարբերակներ, ասացին, հարցրեցինք, ասենք, որն է խնդիրը, տարածքը կոնկրետ, ասացին, հա, կոնկրետ տարածքն է խնդիրը, ասացին, մենք տարածքի հետ ոչ մի ինքնանպատակ չկա։ Եթե այդ վերին ոսկեպարի տարածքում ասում եք, որ պետք չի, որտեվ պնեի հատուկ ինչ որ բանը, որովը խնդիր չկա, Բաղանիս գյուղում կանենք, Բաղանիս գյուղում չեք ուզում, ընտրենք որևէ տեղ ողջամիտ սահմաններում, որ այդ գյուղի բնակիչների համար հարմար լինի, մենք այդ պարապմունքը այդտեղ կանցկացնենք։ Սա մերժվեց, մենք փոխանցեցինք այդ, ուրեմն նոյեմբերյանի համայնքապետի միջոցով խնդրեցինք, որ ինքը փոխանցի, ես գիտեի, որ կմերժե, որովհետև ես գիտեի, հասկանում էի, որ խնդիրը դա չի, ինչ որ մի այլ իրենք պատճառ ունեն, որ հատկապես մարտական եղբայրությունը, որովհետև դուք տեսնում եք, որ օրը մեջ ոսկեպար մարդ է գնում, չէ, այդպես չի, որ ինչ որ մեկի համար խնդիրը, օրը մեջ գնում են, որնա խնդիրը մեր այդ կոնկրետ։ Եվ մի բան էլ ավելացնեմ, ուրեմն այն ինչը, որ դե մենք հասկանում ենք բնականաբար, որ կիրակի օրը մեզ, այսպես ասած, մեկուսացնեն, դա ակնհայտ էր, բայց ես նաև նույնիսկ ցավով եմ նշում, որտեղ պետք է զենք գտան ձեր, դե չէ, բնականաբար ոչ էլ փնտրել են, 6 ժամ պահել են, 6 ժամում զենք գտնել են, բայց ես մի բան ավելացնեմ, Ռոբերտ ջան, ես որոշ չափով ցավ եմ զգում ինչ իմաստ, որ պետությունը մեր դեմ գործել, եւ նույնիսկ ես ամենապարզ իրավիճակում մենք կարողացանք մեր խնդրին հասնել, որովհետև ով որ պետք էր մերոնցից, որ հասնի ոսկեպար, նա հասել է ոսկեպար այդ օրը, իսկ ով որ ասենք օրինակ իմ նման մեծ իմաստ չուներ, որ ընդեղ հասներ, մենք այսպես ասած այնենց են կարել, որ մեզ բռնեն, դա մենք գիտենք, որ կբռնեն, դժվար չէր այնպես անել, որ չբռնվեի, օրինակ ես կամ մյուսները, բայց դա խնդիր չկա, այսինքն իրանք կենտրոնացան իրենց ված, որտեղ գլխավոր դեմք էին, եթե մեկուսացնեն ոչինչ բան չլինի, բայց իրականությունը այն է, որ այն մարդիկ, որոնք կոնկրետ հենց մարտական պարապմունքների հետ են կապված, իրանք այդ օրը հանգիստ հասել են ոսկեպար, ճիշտ է, պարապմունքներ չեն հասել իրականացնել, բայց համենայնպես հանդիպել են գյուղացիների հետ, խոսել են եւ այլն, այսինքն նույնիսկ այստեղ պետությունը կենտրոնացնելով իր այդ մեծ ռեսուրսը չկարողացավ պրիմիտիվ խնդիր լուծել, երբ որ ինձ ոստիկանության պետի տեղակալ ասում էր, չենք թողնելու, որ այդտեղ գնաս, ես ասում եմ, հայ, ես հասկանում եմ, դու ինչ ես ասում, կտեսնենք վաղը, եւ չկարողացան այդ պրիմիտիվ խնդիրը լուծել, ես ասում եմ, ցավում եմ, որովհետեւ ես պետության կողմից եմ ամեն դեպքում, դուք ֆիզիկապես այնտեղ չեք, բայց կազմակերպությունը այնտեղ է, եկեք այս հարցի քաղաքական մասի անդրադառնանք, դուք նշեցիք, որ Ադրբեջան Ռուսաստան տանդեմ գոյություն ունի, որը ընդհանրապես փորձում է գտնել հարմար ռազմական հարցակումների պատրվակ։ Մինչդեռ Հայաստանի իշխանությունները, ես կբերեմ հրապարակային հայտարարությունը, ես չգիտեմ նրանք արդյոք տարանջատում են իրենց արտաքին խոսքը եւ ներքին այլ բան են մտածում, այդտեղ չեմ մտնում, հա, վարչապետի ասածը ըստ էության այն է, որ եթե զորքերը հետ քաշենք այդ 4 գյուղատեղիներից, պատերազմ չի լինի, այսինքն պետք է Հայաստանի իշխանությունների քաղաքական նպատակն է ստեղծել մի իրադրություն, որ պատերազմը դառնա անհնար, դա շատ բարդ խնդիր է, ասում է։ Երկրորդ հարցը, մեր հայրենիքի երկրի նկատմամբ կան նկարտումներ եւ չի աշխատում անվտանգային հայտնի համակարգը, պետք է լուծումներ գտնել, լուծումը լեգիտիմության գծերի վրա կանգնելն է, սա երկրորդ թեզը, եւ երրորդ թեզը, նախորդ 30 տարիների համար փորձելու են Հայաստանից վրեժ լուծել, եթե շատ կարճացնեմ, 7 տարածքները հայկական վերահսկողության տակ էր, հիմա իրանք փորձելու են գոնե մի տարածք վերցնել իրենց վերահսկողության տակ, ասելով, բա այդ ոնց էր, որ դուք էլ 30 տարի վերահսկում եք, հա, այ սա ինչպիսի այսպես տրամաբանություն կա, դուք ինչպես եք վերաբերվում այս հարցերը, որ ասում եք իրանք ահռելի մեծ, ուրեմն ծավալ են եւ բան են, ես ամեն դեպքում ասեմ, որ գրեթե բոլոր այս թեմաներին անդրադարձել են, եթե նայեք թեկուս մարտական եղբայրության YouTube ալիքում ռեգուլար ընդեղ թարմացվում են այդվում շարքեր կամ քաղաքական ուրագիրը կամ մեր պայքարը կա, հատկապես քաղաքական ուրագիրը, այս բոլոր հարցերին
grete bolori, mare masă, himnavor, porțelen, canadarna. Ima iar că e porțelen, carci, patasane. Este că himna can, mej, conceptual, armatacan, tarberuciune, este surva caravorțan, discoroșumic. Ident am bog ce direct arva ca un curs strategia. Na ce n-ați dat strategia, ci n-ați strategic măcar de cum ați ce n-ați mătat sum, element tactica ca e solva hântire în luțum. E că ce ori zgură tank, balchi, poate rează în ce să spui, al banci ca este, ida ca nu, herană care, ident, herană ca și ca. Urămân, es am bog ce pare. Legitimuțean ghiț. Aha, et legitimuțean ghiț el că porțe mare, dar n-al bați asume, merg YouTube anale, cum hens concret et hântrine le-am redat, celem și admana masă, iar sunt care sunt rope hosele. Urămân, esec. Conceptul este arbelucene vedea de rog. Ed meți patreancă vor iper carelie hasnel ha auțean paimenă gri aderbejani het, în vorum separat, anteselov vor rus aderbejana canda și încă gorțum, anteselov vor iscăzbane voște ai sorenc meg de hasca nu hențe cu azar că santă va canize va voli vare nu mischer cu azar tasnă veste va canize ci erel mi-ai rara bagan harț. Եվ միայն Ղարաբաղյան պատերազմը Հայաստանի խնդիրը դրվածել է, այսօր դա փաստով ապացուցված է, որովհետև Ղարաբաղյան հարցը ստեյության գոյություն չունի, բայց խաղաղությունը չի գալիս, եւ այս ամբողջ քաղաքականությունը անընդհատ, այսպես ասած, զիջենք, որ հեսա թուղթը կստորագրեն, պատրանքի վրա հիմնված, որովհետև դու պետք է հասկանաս սեպարատ Ադրբեջանի հետ չի լինելու խաղաղություն. Եթե դու ուզում ես իրոք գնալ այդ ճանապարով, այդ ճանապարհը նա ինչ որ Լևոն Տեր-Պետրոսյանն է ցույց տալիս, սա մի ճանապարհ է, հետևողական, ես չեմ ասում լավ. Վատ ճանապարհ է մեր կարծիքով, բայց հետևական։ Պետք է համաձայնվես Ռուսաստանի բոլոր պահանջների, դրա մեջ մտնում է Ռուսաստանի եւ Ադրբեջանի։ Դրա մեջ մտնում է եւ Սյունիքի միջանցքը, դրա մեջ մտնում է եւ Հայաստանի անկախության կարգավիճակի փոփոխությունը։ Այսինքն սխալվում է իշխանություն կարծելով, որ Ադրբեջանը հնարավոր է սեպարատ գնալ, իրանք վերցնում են, լավ, հենց նույն Լևոն Տեր-Պետրոսյանի կոնցեպցիան չեն հասկանում ինչ է վերջ, թե ինչ է ասում։ Իրենց թվում է, որ Լևոնը իրոք միայն Ղարաբաղի մասին էր խոսում։ Եվ այդ Ղարաբաղը տանկ բրցնենքի մեջ են, հիմա էլ ոսկե պարը տանկ բրցնենքի մեջ են, պայմանական ասած, հա, բայց իրենք չեն հասկանում, որ այստեղ ոչ Ղարաբաղի, ոչ ոսկե պարի հարց է դրված։ Եվ ուրեմն սրանից բխած է, եւ վերցրեն երկու իրար հետ անհամատեղելի կտոր։ Մի կողմից ասում են գնում ենք դեպի խաղաղության դարաշրջան, նախ դա, այն որ անգլերեն ասում են wishful thinking, այսինքն ցանկությունը իրականության տեղ դնել, իհարկե բոլորս ուզում ենք խաղաղություն, բայց խաղաղությունը քո ցանկությունից չի կախված։ Իրականում պատերազմը Հայաստանի դեմ շարունակվում է, դա փաստ է եւ շարունակվելու է, քանի դեռ գործում է այդ դաշինքը։ Պոկել Ադրբեջանին Ռուսաստանից, այսպես ասած, խաղաղություն հետը կնքելով, անիրական մտադրություն է, հիմնված է հնացած պատկերացումների վրա, որևէ նշան չկա, որ պատրաստում են իրարից պոկվել, չունեն նաեւ որևէ շահ այս պահին իրար հակասող, եւ այդ ամբողջ կոնցեպցիան փլվում է, օդի մեջ է մնում։ Հակադիր կոնցեպցիան, եթե դու ամեն ինչ ախր պետք է հիմնված լինի հստակ քաղաքական գնահատականի վրա սկսվում։ Երբ որ դու հասկանում ես, որ իրականում պատերազմը շարունակվում է, երկրորդ հասկանում ես, որոնք են այդ պատերազմի իրական նպատակները, այլ ոչ թե միայն հռչակյալ, դու արդեն դրանից բխած կարողանում ես կառուցել քո քայլերը։ Նաև դու պետք է շատ լավ հասկանաս, որն է հիմնական գործիքը, որը քո դեմ օգտագործում է, դա Ադրբեջանի բանակն է, Ռուսաստանը չի գալու ինքը քո դեմ կռվելու։ Ուրեմն քո թիվ 1 խնդիրը 3 տարվա մեջ պետք է լիներ եւ հիմա էլ պետք է լինի պաշտպանության ոլորտի իրական բարեփոխումը, որպեսզի դու կարողանաս այդ գործիքի դեմ պայքարել, եթե չէ, այդ մնացած խոսակցությունները ինքնիշխանություն եւ այլն օթ են, ինչպես օթեր ասենք Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Եթե այսօր ասում ենք, գիտեք ինչ, եկեք, ուրեմն իրենք ասում են պատերազմը կսկսվի, դրա համար տվեք օրինակ ոսկե պարի այդ 4 գյուղերը, այդ նույն տրամաբանությամբ, եթե վաղը ինքը ասի Հայաստանի ինքնիշխանությունը զիջի, թե չէ պատերազմը կսկսենք, ինքն էլ ասում անվտանգության համակարգը չի աշխատում, ի՞նչ ես ասելու, ո՞նց ես ասելու, դե եկեք ինքնիշխանության համար կռիվ տանք, թե եկեք այդ մյունխենական պայմանագիրը կամ ինչ-որ ստորագրենք։ Այս տրամաբանությամբ իրենք գնում են, իրենք այս քաղաքականությունը, որքան էլ իրենք երկինեն, որքանով գիտակցում են, որքան էլ իրենք խոսան բարձր ինքնիշխանություն, ուղիղ տանում է դեպի մյունխենական պայմանագրի ստորագրում։ Այսօր չէ, վաղը, չգիտեմ երբ, երբ որ այդ հարմար միջազգային իրավիճակը ստեղծի, որտեղ եթե դու չունես ադրբեջանական բանակի դեմ պատասխան, մնացածը օդ է։ Միջազգային հանրությունը ասում են մեզ կպաշտպանի։ Եվ երբ որ 2020 թվականից ես եւ իմ նման մարդիկ ասում էին, որ արևմուտքից կան ազդակներ, սիգնալներ, որ իրանք պատրաստ են մեզ աջակցել, դա իրականացավ, դա մենք տեսանք, այն ժամանակ այդ նույն մարդիկ, հենց նույն կառավարության մեջ, դա լուրջ չէին ընդունում, բայց ստեղ կարևոր խնդիր կա,
vorbe artakin uj, ci galu ko pokharen ko qrivan. Inke lavagadarkum ko qarogutyunneri. Inke amen inchov ko portsi ajaktsel, bas qrivanogh et uj, ete ches qaroganel et amen inch eli mnume oti mej. Mi banel asem, kani vor es temay ardartsank, de asmen de hena. Zenk enk arnum, ci gnem bunkernern enk arutsum yevan esa. Քաղաքական մտածողություն չի, սա կենցաղային մտածողություն է, կարող ես կենցաղային մտածողության մարդուն համոզել, որ զենք առնելով բանակ ես փոխում։ Քաղաքական գործիչը պետք է հասկանա, որ զինված ուժերի որևէ բարեփոխում ա պետք է անպայման բխի կոնկրետ քաղաքական վերլուծությունից եւ հասկանալուց, թե ինչ տիպի պատերազմ է քեզ սպասում։ Երկրորդը, բանակի բարեփոխումը ոչ թե զենք առնելն է, բանակի բարեփոխումը նախ եւ առաջ տակտիկայի եւ մոդելի փոփոխությունն է։ 3 տարին բավական էր, ես խոսել եմ նաև մասնագետների հետ շատ-շատ անգամ, բավական էր այդ տակտիկական փոփոխությունները անելու։ Զենքը գալիս է միայն դրանից հետո, որտեղ դու պետք է իմանաս, ինչ զենք է քեզ անհրաժեշտ, ելնելով այդ մոդելից եւ տակտիկայից։ 2020 թվականի պատերազմի փորձը մեզ ցանկացած մարդու, ով կարողանում է մի քիչ վերլուծական կարողություն ունի, քարտեզի վրա նույնիսկ հասկանալ, թե ինչ տակտիկայով մեզ հաղթեցին եւ ինչ հակատակտիկա է մեզ պետք։ Դա այդ մոբիլ փոքր խմբերի գործողություններն են, լավ պատրաստված պրոֆեսիոնալ խմբերի գործողություններն են, թիկունքային գործողություններն մեզ չեն հաղթել քանակով, չեն հաղթել նույնիսկ զենքով, չեն հաղթել, ուրեմն, չգիտեմ, մեծ sense տեխնիկայի կուտակումներով, մեզ հաղթել են ճեղքելով ճակատը մի կոնկրետ կետում եւ մտնելով մեր թիկունք եւ հիշում եք Շուշի հասել են դիվերսիոն խմբերով։ Սա ի դեպ նույն տակտիկան է, որով մենք 91-94 թվականին հաղթել ենք, սրա մասին էլ չենք խոսում, որ մենք ունեցել ենք մոբիլ բանակ, որը գործել է այդ նույն տակտիկայով հաղթանակի ասել եւ վերածվել է այդ բանակը ճիշտ հակառակի։ Այսօր եթե մենք նորից հույսներս դնում ենք այդ պասիվ պաշտպանության վրա, մեր սարերում պահվենք, դիրքերում պահվենք, գան թուրքերը հարձակվենք, դա հերոսական մահի ճանապարհն է, հերոսական այսպես պարտության ճանապարհն է։ Եթե դու չես ընդունում ակտիվ պաշտպանության դոկտրինը, դու չես կարող բանակ վերափոխել։ Եվ սրանից էլ գալիս ենք այդ լեգիտիմության հարցը։ Երբ որ ինքը դնում է լեգիտիմության հարցը, որ սահմանները լեգիտիմ, ինքը նորից ընկնում է այս է բանի, այդ պասիվ պաշտպանության պատերազմի առիթ չտանք, այսպես է։ Պատերազմի առիթ տալ պետք չի, բնականաբար պետք չի տալ պատերազմի առիթ, բայց պատերազմը այսպես թե այնպես կա, այն որ այսօր ռազմական գործողություններով դա չի արտահայտվում, չի նշանակում չկա, նախ ռազմական գործողություններով էլ բազմաթիվ անգամ արտահայտվել է այս տարի։ Երկրորդը, պատերազմը միշտ եղել է, նաև քարոշչական, նաև տեղեկատվական, նաև հոգեբանական, այս ամբողջը շարունակում է։ Մի օրինակ էլ բերեմ, կներեք, շատ թեմաներ են, բան Երբ որ այսօր վարչապետը դուրս է գալիս եւ ասում է, ես մեղավոր եմ, որ 20-ին պատերազմ եղավ, ես ապշում եմ ուղղակի, այդքան պարզ պրիմիտիվ քաղաքական գիտակցություն չունենալ, չհասկանալ, թե դա ինչ է, դա թշնամական քարոշչությունն է, որովհետեւ դու անց չես մասնավոր, դու պետություն ես ներկայացում, երբ որ դու ասում ես ես մեղավոր եմ, նշանակում է Հայաստանն է մեղավոր այդ պատերազմի մեջ, եւ սա այն է, ինչին ուզումա թշնամին հասած լինի, ոնց կարելի է չհասկանալ, որ նման մեղքով վրա վերցնել է, նշանակում է նախապատրաստել հող, որ վաղը մյուս օրը, այդ որ ասում են Հայաստանից վրեժ անել, դա վրեժ անել չի, իրանք ինստիտուցիոնալ պատրաստում են ռեպարացիաների հարցը, փոխկատուցման հարցը, ռազմական հանձագործների հանձնման հարցը, եւ իրանք հիմնվելու են Հայաստանի վարչապետի հայտարարության վրա, որ ինքը, այսինքն Հայաստանի ղեկավարը, մեղավորը, որ պատերազմ ասկսվել, ոչ թե Ադրբեջանը ագրեսիա է ձեռնարկել, այլ ինքը մեղավորը, որ պատերազմ ասկսվել։ Հայաստանում այլ քաղաքական ուժեր էլ կան, որ մեղադրում են, ասացիր Արցախը Հայաստանը եւ վերջ։ Հա, իրան են մեղադրում, բայց ինքը, որ իր վրա է վերցնում, դա ապշեցուցիչ, ես ոչ թե իրան պաշտպանում, բայց ապշեցուցիչ է, ինքը ընդունում է այդ քարոշչությունը թշնամական։ Չի կարողանում հասկանալ, որ պետության ղեկավարը իրավունք չունի նման բան հայտարարելու, որտեղ պետության վրա է։ Պետքին ասեի ճիշտը, որ մեզնից պահանջում են։ Ելեմ ասում, պետության վրա մեղքա վերցում, դա բացարձակ ապա քաղաքական է, ինքը մենք հոգեբանությամբ չենք զբաղվում, եթե դու քեզ մեղավոր ես զգում, գնա քահանայի մոտ, չգիտեմ, ապաշխարի կամ հոգեբանի մոտ գնա, դա քո անձնական խնդիրն է, դու պետություն ես ներկայացնում։ Ես կներեք, մի այս թեման շեղվեցի, մի հատ էլ բան էի ուզում ասեի այս տակտիկայի մարտավորության մասին։ Հա, լեգիտիմ սահմաններ, երբ որ դու դնում ես, թվում է ինչքան լավ ճիշտ բան է։ Դու սա էլի սխալ ռազմավարություն ես ի սկզբանե ընտրում։ Հայաստանի ներկա սահմանները հնարավոր չի լինի պաշտպանել, հատկապես Վայոց Զորսունիք հատվածը, հատկապես։ Միայն պասիվ պաշտպանությամբ, այդ իմ ասած, դիրքավորվենք,
իրանք գան, մենք բան տանք, հերոսական կռիվ տանք ու պարտենք, որտեվ դա անպայման բերելու է պարտության։ Հայաստանի սահմանը հատկապես այդ հատվածում հնարավոր է պաշտպանել միայն ակտիվ պաշտպանությամբ, դա ռազմական տերմին է, ես չեմ օրինում, դա ենթադրում է նախաձեռնողականություն, դա ենթադրում է, որ դու երբ որ տեսնում ես, որ ինքը քեզ պետք է հարվածի, դու պետք է պրևենտիվ հարվածներ հասցես, անհնար է առանց դրա։ Դու պետք է իմանաս, որ հարկ եղած դեպքում դու պետք է պատերազմը տեղափոխես իր տարածք, որտեղ քո տարածքը շատ նեղ է եւ շատ խոցելի է, ինքը ցանկացած կետից կարող է քեզ ուրեմն ճեղքել եւ շրջափակման մեջ գցել եւ մի բան էլ ավելացնել, մենք պետք է նաեւ հասկանանք, որ այն պատերազմը, որից մենք խոսում ենք հեռանկարում, դա 40 օրյա պատերազմ չի լինելու, խոսքը 2-3 օրվա գործողությունների մասին է, այդ խնդիրները, որոնք իրենք այսօր դրել են, պատկերացում են այդքան արագ լուծել, դրա համար է քեզ պետք լինել արագ մոբիլ, եւ սա այն դեպքը չի, որ եկեք եւս 5 տարի բանակ կառուցենք, հետո տեսնենք ինչ ելում, չէ, չունես դու այդ ժամանակը, չկա այդ ժամանակը, դու պետք է հասկանաս լոկալ փոքր պատերազմի համար, դու պետք է պատրաստես, դա 100% հնարավոր է անել 3 տարում, եւ հիմա էլ եթե սկսվի, իհարկե իրանք չեն սկսելու, որովհետեւ քաղաքականից է ամեն ինչ սկսում, սխալ քաղաքական գնահատականից, այսօր էլ հնարավոր է բավականին արագ, ինչքան արագ դա մասնագետները տեսնում։ Շատ լավ, հատկապես ռուսներն են դիմադրում, Պանտեր Աբրամյան, Հայաստան արևմուտք հավանական գործակցությունը, Ադրբեջանն է դիմադրում Ֆրանսիայի կողմից ռազմական աջակցումներին, Ստեցյան Հնդկաստանի կողմից, թե ապականացնում եք եւ այլն, հա, բայց կուզեի ավելի քաղաքական հարցին անդրադառնալ, մեզ մոտ շատ հաճախ, այսպես ասենք, դատապարտվածության սինդրոմ կա, որ այդ մենք մենակ ենք, մեզ ոչ մեկ չի կարող աջակցել, էլի փրկելու մասին չեմ ես խոսում, սեփական կարողությունը եւ ռեսուրսները մեծացման, որ առնվազն այդ 2 րոպեն, եթե կարող ես մի ամիս դարձնես, եթե այդպես է, հա, հիմա ի՞նչ հնարավորություններ կան այսօր Հայաստանի Հանրապետության առաջ, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Եվրոպական Միություն, եկեք նաեւ դրանից խոսենք, որովհետեւ ուրեմն տեսեք, այն որ արևմուտքի պատրաստակամությունը աջակցելու կա, դա ակնհայտ է, եկեք նույնիսկ դա չհիմնավորեն։ Ես էլ եմ ասում, 2029 էր դա նույնիսկ սիգնալները երևում էին, եւ այն ժամանակ էլ կարծեմ ձեր այդ խոսակցության մեջ էլ ես նշել եմ մի քանի անգամ, որ եթե մեր դիմադրությունը ավելի երկար շարունակվեր, սիգնալները կային ընդհանուր մինչեւ Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչում, չտեսան այդ սիգնալները, վերջը արևմուտքը իր ոտքով եկավ ստեղ, ինչու, որտեղ իրանք բնականաբար հասկանում են, թե ստեղ իրական կռիվը ունդեմ է, եւ սա էլ է նշան։ Հասկանում եք, չէ՞, որ Ադրբեջանի դեմ կռվում արևմուտքը չէր գալու այս աջակցությունը մեզ ցույց տալու, հասկանալի է, չէ՞, որ իրանք ուրիշ խնդիր ունեն, իրանք եթե տեսնում են ռուսական գործոն, գալիս են այստեղ, հիմա ուրեմն այս պահին կա շահերի համընկնում, բայց ելն եմ ասում, այստեղ խնդիրը շատ պարզ է, այո, աջակցությունը մենք ունենալու ենք, բայց հենց դրա համար էլ պետք է կոմպլեքս կառուցել այս քաղաքականություն, այսինքն սրա փող լրացնող եւ միակ քայլը, որը սա կվերածի համակրկի քո սեփական պաշտպանության ուրեմն վերակառուցումն է, այդ մոդելով արա քո սեփական փորձի վրա հիմնված, եթե այս երկուսը միասին գործում են, այս համակարգը աշխատում է, բացի այդ ուտոպիստական որևէ բաներից պետք է հրաժարվել, օրինակ նորից էլի ես ապշում եմ, ասենք նորից վարչապետի կողմից կարծեմ, հա, եթե չեմ սխալվում, միտք է հնչեցվում այս վերջին շրջանում, մեր 2-3 ամսվա մեջ երևի, Հայաստանը պետք է դառնա չեզոք պետություն։ Ցավը տանեմ, շատ լավ կլներ, որ Հայաստանը կարողանար դառնալ չեզոք պետություն։ Ոչ բլոկայինն է, հիմնականում ասում։ Շատ լավ դա կլիներ, իհարկե, բայց դա բացառիկ ուտոպիա այսօրվա միջազգային հարաբերությունների պայմաններում։ Տեսեք, մենք այսօր խոսում ենք դեռ տարածաշրջանային մակարդակում, բայց շատ կարևոր է վերցնել այս միջազգային մակարդակը։ Առաջինը, մենք տեսնում ենք, չէ, աշխարհը փաստացի պատերազմի դարաշրջանում է, փաստացի, եւ դա միայն խորանում է։ Չկա, չի երևում միտում, որ դեպի հակառակը գնա։ Ավելին, այսօր մարդիկ լուրջ արդեն խոսում են ՆԱՏՕ-Ռուսաստան հնարավոր ուղիղ բախման մասին, հասկանում եք, սա ինչ է։ Այն ինչ որ ֆանտաստիկա կարող է թվալ, ուղիղ բախման մասին, այսինքն ընդհանուր միջուկային պատերազմ։ Եվ ուրեմն մենք ուզում ենք պատերազմի մեծ դարաշրջանում աշխարհի բան, ուրեմն կառուցել առանձին վերցրած Հայաստանում խաղաղության դարաշրջան, սա անհնար է, դու երկրագնդի վրա ես ապրում, թե պլուտոնի կամ Մարսի վրա ես ապրում, փոքրիկ Հայաստանը ցավոք սրտի չի կարող այս մեծ աշխարհի մեջ նման ուրեմն ընդդրություն կատարել, որտեղ դու համաշխարհային քաղաքականության մաս ես, եւ մյուսը, ուրեմն ինչի՞ եմ հիշատակում, որ հնարավոր է ուղիղ բախումը Ռուսաստան ՆԱՏՕ, որտեղ մենք այսօր խոսում ենք այս մեր խնդիրների մասին, որոնք ահավոր բարդ են եւ իրոք բարդ են չնայած լուծել են, բայց դուք պատկերացնում եք հեռանկարում, որտեղ խոսք կա, ասենք, մի քանի տարվա մեջ, որ նույնիսկ կարող է ավելի արագ, այս դուք հասկանում եք ինչ
տասնապատիկ ավելի լուրջ խնդրի առաջ մենք կարող ենք կանգնել, եթե հենց պատերազմ բառից բուն իմաստով սկսվի, ասենք Ռուսաստանի եւ ՆԱՏՕ-ի միջեւ։ Դա հեռու չի իրականում։ Դա հեռու չէ, այսօր իրականում մենք դրան արդեն պետք է պատրաստվենք, իսկ մենք միջև հիմա անգել ենք, ասենք ոսկեպարի չուրս գյուղն ենք քննարկում։ Երբ որ դա պետք է արդեն չքննարկվեր, բանակը արդեն պետք է պատրաստներ ցանկացած վերջնագրին պատասխանել ուժային եւ ասել, կամ մենք գնում ենք խաղաղության այսինչ պայմաններով նորմալ այդ դելիմիտացիա ենք անում, ինչ ենք անում, կամ եթե զուտ ուլտիմատային է եւ անընդհատ դու ասում ես, «Էս էլ դուր հետո կտեսնենք», մենք ուժային լուծում ունենք, մենք ուժային լուծումով կարող ենք, օրինակ այսօր Հայաստանի Հանրապետության տարածքներ կան, չէ՞, որոնք պատերազմից հետո են արդեն վերահսկողության տակ վերցրել Ջերմուկում, լոկալ օպերացիայով։ Մենք կարող ենք այս օպերացիան անել մեր տարածքները ինքնուրույն ազատագրել, եւ այդ դեպքում ես ձեզ վստահեցնում եմ, բնականաբար կսկսեին խոսել նաեւ Հայաստանի հետ, այդ թվում Ադրբեջանը կարող է ավելի ուրիշ դիրքերից սկսել խոսել։ Մենք այս սրա վրա ենք մինչև հիմա մնացած, եւ միշտեր մենք այսօր արդեն պետք է մտածենք, մենք ինչ ենք անել, թե հանկարծ այդ ուղիղ բախումը լինի։ Եվ երբ որ այդ ուղիղ բախման հեռանկարը կա, դու ասում ես չեզոք երկիր, նշանակում դու չես հասկանում ընդհանրապես ինչի մասին, ով է թողնելու Հայաստանին չեզոք մնալ, ոչ ոք։ Դու պետք է հասկանաս, չեն թողնելու։ Այսօր մենք չեզոք չենք հապկի։ Այսօր արդեն դու ըստ էության ներքաշվում ես քո կանքից իսկ հակառակ այդ պատերազմի մեջ։ Այսօր եթե ֆրանսիական զենքը, չգիտեմ, արևմտյան զենքը գալիս է քո սահմանին կանգնում, այսօր իսկ արդեն դու Ռուսաստան արևմուտ պատերազմի մասն ես դառնում, քո կանքից անկախ ուտոպիա որ կարող ես խուսափել։ Կամ դու Ռուսաստանի կողմից ես լինելու, ռուսները զորով քեզ պարտադրելու են, կամ դու լինելու ես այն մյուս կողմից, եւ դու արդեն փաստացի այն մյուս կողմից ես, բայց ինչեւ հիմա ինչ որ բաներ ես խոսում չես, օք մեզ օք եւ այլն, եւ ինչեւ հիմա մի հատ Ադրբեջանի բանակի խնդիր չես կարողանում լուծել։ Բայց մեծ խնդիրները ո՞նց ես լուծելու։ Հասկանում եք ինչի մասին է խոսքը, ես դրա համար ասում եմ, ես քաղաքականությունը բացի օրվա խնդիրներ, բացի տակտիկական այսպես ասենք ասած տվայտանքներ, ոչ մի ուրիշ լուրջ հարց չի դնում։ Այսօր էլ կարդում եմ մի հարցազրույց քաղաքագետ։ Հիմա անունը չտամ, կարևոր չի, մարդը չեմ ուզում բանանը։ Գրում է, դե ինչ պետք է անենք, մենք պետք է ձգձգենք բանակցությունները մի քանի տարի էլ, որ բանակը ուժեղանա։ Այ մարդիկ ջան, դա այդ ամեն ինչ կա բացի քաղաքագիտությունից, ինչ ձգձգենք բանակցությունները, այդ քո պատկերացում դա մեր կամքից է պատրաստված, քո պատկերացմամբ մեր դեմ այնպիսի թշնամիներ են, որ նման պրիմիտիվ ուրեմն հնարները իրանք չեն կարող հասկանալ եւ չեն կարող դրան հակադարձել։ Լուրջ խնդիրներ է պետք դնել, ոչ թե ասենք մանկական այդ մակարդակում ասել ձգձգենք բանակցությունները 4-5 տարի, հետո բանակը կուժեղացնենք, բանակն էլ կուժեղացնենք, դա տենց բարդ չէ, ելեմ ասում, դա պետք է հստակ լինի, ի՞նչ է նշանակում ուժեղացնել։ Սա է, եւ ես կարծում սա նաեւ այսօրվա կառավարության մտածողությունը մոտավորապես այդպես է, ձգձգենք մինչև տեսնենք ինչ կլինի։ Իսկ կա հնարավորություն այլ տարածքում, տեսեք, ես չեմ պնդում, որ մենք այսպես ինչ-որ ծայրահեղ ազգանական դիսկուրսների մեջ մտնենք որպես պետություն, այլ ինչպես նշեցիք, սահմանազատման պրոցեսը դա փոխադարձ պրոցես է, դա միակողմանի չի, հա, եթե միակողմանի ուրիշ բան է, դա հաստատ սահմանազատում չի, բայց հարցը հետևյալն է, որպեսզի զերծ մնանք այդ շանտաժների, պատերազմի, սպառնալիքների ներքո ինչ-որ գործողություններ անելուց եւ պրոցեսը տեղի ունենա սահմանազատմամբ, ՀՀԿ-ի 17 թվի ձեռնարկով, միջազգային ինչ-որ մասնագետեր մասնակցությամբ, այդ դուք տեսնում եք այդպիսի հնարավորություն ստանալ որոշակի ռազմաքաղաքական աջակցություն նույն այս Ադրբեջանին զսպելու այս փուլում նման գործելա ոչ չունենալ, այսինքն պատերազմի հռետորաբանությունից հրաժարվելու, կա այդպիսի արտաքին գործոն։ Չի երևում, որ նման լծակներ կան, որովհետև եթե լինեն, մինչև հիմա դա կարտահայտվեր։ Առավելագույնը ինչ որ հնարավոր է, իրականում արվում է, այդ օրինակի համար այն, որ մի այս 3 տարվա մեջ ամեն դեպքում Բուն Հայաստանի տարածքի դեմ մի քանի անգամ ոնց որ սկիզբը տրվել է եւ չի եղել ռազմական գործողություններ, ավելի ծավալուն, հա, նկատի ունեմ լոկալ, ասենք, չգիտեմ, օրինակ նույն այդ անկլավներ կոչվածի հարցը, իրանք մի քանի անգամ մտադրվել են ուժով լուծել, նույն 2023 թվականի սեպտեմբերին սկզբին Հայաստանի դեմ մեծ կուտակումներ կային եւ օր-օրի պատերազմ էր սպասում, հա, այդքանի այդ արտաքին աջակցությունը կարող է հասնել առայժմ, բայց այստեղ խնդիրը ախր այդ միջազգային իրավիճակը շատ դինամիկ է, ասինչի ասես, իրենք սպասում են հարմար միջազգային իրավիճակի։ Հիմա 2020 թվականի պատերազմը չէ՞, ստատիկ չի, որ դրա վրա 2020 թվականի պատերազմը մի օրում չսկսեցին, չէ՞, տեսեք 16-ին առաջի այսպես ասած զարկը տվեցին, 4 տարի անցավ եւ այն ժամանակ էլ բաց այդ նույնիսկ Երևանի սրճարաններում այն որ խոսում էին, ասում էին Տրամպի ընտրությունները կլինի պատերազմի դեդլայնը, այսինքն 20 թվի պատերազմը կսկսվի այդ ընտրությունների զուգահեռ։ Հիմա պարտադիր չի անընդհատ նույնը կրկնվի, բայց այս մանավանդ անկան միջազգային իրավիճակում 2-3 օր գտնելը
Իսկ հետո արդեն հա դատա պարտեն եւ այլն, բայց գործը փաստը արդեն արված կնել, չեմ ասում որ Հայաստանը կարող են ուղղակի պարտադրել ստորագրել այդ միութենական պետությունը եւ դրանից հետ դարձը շատ-շատ ավելի դժվար կլինի եւ արտաքին աջակցության խնդիրն էլ հասկանում եթե քո կառավարությունը դա օրինակ ստորագրի ի՞նչ պետք է Եվրոպան հոճի գալու ասելու դե հետ ստորագրի չէ միանշանակ հասկանալի այսինքն էս պետք է հասկանալ որ հույսը դնել միայն միջազգային իրավիճակի վրա հա այսքան ժամանակ այդ միջազգային իրավիճակը մեզ sense քիչ թե շատ պահում է բայց դա անվերջ ռեսուրս չի դու պետք է քննիդը դնես եւ նույն այդ ձեր ասած որպեսի ավելի ողջամիտ հենց նույն Ադրբեջանը գտնվի ասենք թե հա համեմատաբար ողջամիտ ուժային բան պետք է ցույց տաս սա այնքան պարզ բան է նույնիսկ ամոթ է դրա մասին խոսել կներեք ես նույնիսկ մեր օրինակով բերեմ հիմա կարող ասենք որոշ մեր ընկերներ հուսամ չեն նեղվի էլի ես էս օրինակը որ բերեմ մենք էս վերջերս չգիտեմ նկատել եք թե չէ կար այդ ուրեմն ռազմամարզականների ասոցիացիա այդտեղից դուրս եկան կասեն որովհետև իրենք ասում են մենք ուզում ենք Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպենք որ բացատրենք եւ այլն մենք ասում ենք մենք իմաց չենք տեսնում չի լինելու որևէ արդյունք դրանից եւ եթե դուք ուզում եք որպեսզի մենք ձեզ չխանգարենք մենք դուրս ենք գալիս որովհետև մենք իմաց չենք տեսնում այդ հանդիպան մեջ հիմա այդ մարդիկ ուզում են հույս ունեն ես չեմ դատապարտում դա նորմալ է հույս ունեն որ կարող է որովհետև 3 տարի պետության հետ աշխատում են օրենքի փոփոխ չի ստացվում հա հիմա մտածում եմ վերջի տարբերակ գնանք վարչապետի մոտ էլ ոչ մեկ հետ չենք ուզում հանդիպենք եւ սպասում են չգիտեմ այդ հանդիպմանը բայց տեսեք ինչ է ստացվում մենք այդտեղից դուրս են գալիս այս դեպքերը տեղի են ունենում եւ Դանիել Իովանեսյանը գրում է չէ բան ասենք ստատուս որ կարողա ճիշտ լինի մարտականը Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպի մենք էլի դրան կտրականապես դեմ հենց այն պատճառներով որը այսօր ասացի դա լրիվ անարդյունավետ է բայց տեսեք ուժ մենք որոշակի ուժային բան ցույց տվեցինք ոչ թե զինված ուժային նկատիչն եմ ասում քաղաքական ուժային որոշակի ակցիայով որոշակի գործողություններ ցույց տվեցինք որ մենք ուժեղ ենք եւ մենք որը այդ հանդիպմանը չի ձգտում մեզ նման անուղակի առաջարկ արվում է այսինքն էլի տեսեք այս նույն ուժային բանը նույնը վերաբերում է միջազգային քաղաքականությանը արա ցույց տուր քո ուժը փոքր լոկալ տեղում ատամը ցույց տուր հետո տես կարող այլ վերջնագրերով չեն խոսալու քեզ իրոք էլի ամոթելա նույնիսկ որ սա ասում են բայց ցավոք պետք է Հայաստանում նման բաներ ասես մեզ տակալ եմ Factor TV-ի գալու համար Factor TV-ում հյուրընկալել ենք Հրանտ Տեր Աբրամյանին